քանի վարկյան բան ուտեն շուտ կարա հիմի ասեմ։ Քանի վարկյան ռենջը սենց դեմովը տանցել է, հոպա չես տեսել։ Ապա այդ մոմենտին կարող է ռենջը այդ բանին ասել։ Իրա կողով անց է, դու տեսած կլես, կողով անցավ իրա։ Չէ, ժամը ոնց որ ասենք ոսպես գայի ապրում, ռենջը ստեղ է, այսինքն ինքը սենց ռիսկի թեքվի ու անցել է։ Իրա ձախով անց է, իրա աջով անց է, իրա ձախով անց է, Let's go, let's go, let's go. Pas ik in de kar en nog aan de kar.